Ադրբեջանը ավելի քան 1500 քաղաքացի ցանկանում է պայքարել տասնամյակներով Ալիևների գլխավորած կուսակցության կողմից վերահսկվող օրենսդիր մարմնում հայտնվելու համար, թե նրանցից քանիսն են վայելում իշխանության աջակցությունը առայժմ հստակ չէ։ Ադրբեջանի կենտրոնական ընտրական հանձնաժողովը հայտնում է, որ սեպտեմբերի 1-ին նշանակված արտահերթ խորհրդարանական ընտրությունների թեկնածուների առաջադրման գործընթացն ավարտվել է, առաջիկա մի քանի օրում պետք է քննվեն ընտրապայքարի մասնակցության հայտերը և հաստատվի թեկնածուների վերջնական թիվը։ Այս պահին հայտնի է, որ 7-րդ գումարման Միլիմեջլիսի տեղերի համար պայքարում է ավելի քան 2 տասնյակ կուսակցություն։ Երկրի բոլոր 125 ընտրատեղամասերում թեկնածու է առաջադրել միայն իշխող ԵՆ-ի Ադրբեջանը։ Ընդդիմադիրներից ռեալ կուսակցությունը, որը Բաքվի ռազմական հաղթանակներից հետո մեղմել է քննադատությունը Ալիևի վարչակազմի հասցեին, գոհունակությամբ հայտնում է, որ առաջադրել է 13 թեկնածու, որոնց մեծ մասի մասնակցության առնչությամբ Կենտրոնական ընտրական հանձնաժողովն առարկություններ չի ներկայացրել։ Մյուս ընդդիմադիր ուժերից Մուսավաթը, որը տևական դադարից հետո որոշել է վերսկսել իշխանության համար պայքարի փորձերը, 30 մանդատի հավակնություն է հայտնել։ Չնայած այս շրջադարձին ընդդիմադիր ուժի ղեկավարի Սաղամբարը կարծում է, ի վերջո իշխանությունն է բաժանելու խորհրդարանի 125 տեղերը։ Չգիտեմ նրանցից քանիսին թույլ կտան առաջադրվել, բայց նրանցից շատերը ի վիճակի են հաղթել իրենց ընտրատարածքներում։ Միաժամանակ ես դժվարանում եմ ասել, կճանաչվի այդ անձանց հաղթանակը, թե ոչ, որովհետև ցավոք սրտի ոչ թե ընտրողները, այլ իշխանություններն են որոշում, թե ով պետք է նստի խորհրդանում։ Ընդդիմության մյուս առավել կոշտ թևը ժողովրդական ճակատը շարունակում է բոյկոտը։ Կուսակցության առաջնորդ Ալի Քերեմլին պնդում է, որ ոչինչ չի փոխվել։ Ադրբեջանում արդար և ազատ ընտրությունների համար պայմաններն իսպառ բացակայում են, և որ այս ընտրական գործընթացն էլ կուղեկցվի հայտնի խախտումներով, ընտրակաշարք, լցոնումներ, մրցակցային պայմանների բացակայություն։ Բյուտն վասելերն են, որ սեսկիտ իշտրաշա տահրիչ էլիան։ Մենք լավ գիտենք, որ բոյկոտի միջոցով չեն գա իշխանության, բայց մեզ համար այսօր հարցն այն չէ, թե ինչպես ենք մենք իշխանության գալու։ Հարցն այն է, միանում ենք իշխանության կեղծ ընտրությունների դիմակահանդեսին, թե մաքուր ենք պահում մեր խիղճը։ Ադրբեջանի նորանկախ պատմության ընթացքում տեղի ունեցած բոլոր ընտրություններն անխտիր, ոչ ազատ, ոչ թափանցիկ, ոչ ժողովրդավար գնահատած միջազգային կառույցները այս քվեարկությանը կհետևեն սահմանափակումներով։ Ադրբեջանում այս տարվա ընթացքում երկրորդ արտահերթ ընտրությունների վերաբերյալ ընտրական գործընթացներին հետևող ամենահեղինակավոր կառույցի ՀՀԿ ԺՄԻԳ-ի դիտորդները միջանկյալ զեկույց չեն ներկայացնի։ Գնահատականները կհնչեցնեն միայն քվեարկության ավարտից հետո։ Դիտորդական առաքելության ղեկավար Դիտմիր Բուշաթին Բաքվում լրագրողների հետ զրույցում խուսափել է պատասխանել, թե ում ցանկությամբ է նվազագույնի հասցվել անկախ դիտորդների ձայները։ Ադրբեջանի բոլոր խորհրդարանական ընտրություններում ավանդաբար հաղթել են հիմնականում իշխող ընտանիքին հավատարիմ քաղաքական գործիչները։ Այս ընտրապայքարը դեռ չմեկնարկած մի խումբ թեկնածուներ հայտարարել են ինքնաբացարկի մասին, առանց լրացուցիչ պարզաբանումների։ Քաղաքական մեկնաբան Նասիմ Մամեդլին կասկած չունի, որ դա արվում է իշխանության ճնշման ներքո։ Դարերլերդ ազատիկ ֆեալլիկ յարադա բիլեջեք շախսլեր։ Այն անձին, ովքեր կարող էին փոքրինչ ակտիվություն ստեղծել ընտրատարածքներում, չգրանցվեցին որպես թեկնածուներ, կամ էլ հարկադրված ինքնաբացարք հայտնեցին։ Երկրում սոցիալական և քաղաքական մասնակցությունը փաստացի վերացվել է, թերևս ավելի ճիշտ կլինի ասել, որ արգելված է։ Ումմիատլ ուլկեդա իջտիմայի սիասի իշտրաշիլիկ ֆակտիկ օրակ լեղ ուլնու։ Ադրբեջանի իշխանությունը խորհրդարանական ընտրություններն արտահերթ 2 ամիս շուտ անցկացնելու անհրաժեշտությունը պայմանավորում է նոյեմբերին երկրում ՄԱԿ-ի կլիմայական գագաթնաժողովի անցկացմամբ։ Հակառակ դեպքում խորհրդարանի հերթական ընտրությունների քվեարկության օրը կհամընկներ Բաքվում համաշխարհային նշանակության միջոցառման անցկացման հետ։ 6-րդ գումարման Միլիմեջլիսը լուծարելիս հայտարարում էին Ալիևի թիմակիցները։